Նինոցմի ներառվել ջավախ կրթամշակութային կենտրոնում անցկացված ինտելեկտուալ խաղմրցույթը կազմակերպվել է Նինոցմի Դայմունցի Պալտետի մշակույթի և սպորտի ծառայության, սպորտի և երիտասարդության հարցերի բաժնի կողմից։ Ինտելեկտուալ խաղն անցկացվեց Գամբիոբայի, Օրոջալարի և քաղաքի 3 դպրոցների թիմերի միջև։ Խաղի նպատակն էր պարզել երիտասարդության իրազեկվածությունը սպորտային լայն ոլորտի մասին, հիմնական շեշտը դնելով սպորտի պատմությանը, հայտնի սպորտսմեններին ու ճանաչված սպորտային թիմերին։ Դավիթ Ջաղասպանյանը քաղաքի թիվ 1 հայկական դպրոցի աշակերտ է, այսօր ներկայանում է դպրոցի թիմի կազմում։ Մեկ օրում նա հասցրել է փորփրել համացանցն ու գտնել բավականաչափ գիտելիքներ սպորտային ոլորտի մասին։ Ուրեմն մենք ներկայացնում ենք Նինոց Մինդայի թիվ 1 հայկական դպրոցը։ Մեզ տեղեկացրել է այս մրցույթի մասին մեր տնօրենը, պարոն Պողոսյանը, և իմանալով այս մրցույթի մասին, մենք գիտենք, որ պետք է լինի խաքեի, ֆուտբոլի, ֆորմուլա 1-ի և օլիմպիական խաղերի մասին պատրաստվել ենք այդ թեմաների վերաբերյալ, կոնկրետ հարցերը չունենք, որպեսզի պատրաստվենք։ Տեղեկացել ենք այս մրցույթի մասին 3, այնքան էլ ժամանակ չենք ունեցել պատրաստվելու։ Նման միջոցառումների անցկացումը նշանակությունը կայանում է նրանում, որպեսզի երիտասարդությունը որևէ գաղափար ունենա սպորտի մասին։ Օրինակի համար ես շատ բան չգիտեի սպորտի պատմությունից, այս մի օրվա ընթացքում իմ կարծիքով ահագին բան եմ սովորել։ Իսկ այդ տեղեկությունները որտեղից ես հավաքել։ Համացանցից և որոշ տեղեկություններ մեր տնօրենը, պարոն Պողոսյանը տվեց։ Խաղի մասնակցության կանոնակարգում տարիքային սահմանափակության մասին խոսք չկար։ Այդ իսկ պատճառով թիմային կազմերը համալրվել էին և աշակերտներով և մեծահասակներով, հիմնականում պետական համակարգի աշխատողներով։ Ինտելեկտուալ խաղը սկսվեց Տերարմաշ Պողոսյանի առաստված հնչեցրած աղոթքով, որ Նինոց Մինդայի շրջանի հոգևոր առաջնորդի խոսքով նպատակ ուներ աստծո իմաստություն խնդրելու։ Ինձ իմաստություն, ըստ բարի սորել և խոսել և գործել, առաջիկո ամենայն ժամ, իչար խորհրդոց իբանից և իգործես պերկիազիս, և ողոր միան քո արարածոց և ինձ բազման մեղիս, ըստ գործս ձեռաս մերոց ուղիղ արայի մեզ տեր, ըստ գործս ձեռաս մերոց հաջողյա մեզ ամեն։ Նինոց Մինդայի մունիցիպալիտետի մշակույթի և սպորտի ծառայության պետը հստակեցրեց խաղային կանոնակարգը, որից հետո հնչեցին հարցերն ու ստացվեցին թիմերի պատասխանները։ Տեսական խաղ է, որին բացի աշակերտներից մասնակցում են նաև արդեն փորձառու անձնավորություններ և պետական աշխատողներ, տարբեր բնակավայրերից, ողջունում են բոլորին։ Հարցի տևողությունը, լուսման տևողությունը 1 րոպե է։ Բոլոր սեղանի թղթերի գույները տարբեր են։ Ամեն սեղանի թուղթը ունի իր համարը, այստեղ մեր օպերատորները անմիջապես 1 րոպեից հետո բերած ձեր թղթերը ուշ եք վերում, չեն վերցնում, միավոր չի գրանցվում։ Ուրեմն հարցը կարդում են, 1 րոպեի ընթացքում դուք 4-ով խորհրդակցում եք ամեն մի թիմը, խորհրդակցելուց հետո գրում եք պատասխանը թղթի վրա, թուղթը անմիջապես բերում եք, գրանցում է արվում, եթե պատասխանը ճիշտ է, գրանցվում է միավոր, եթե սխալ է, գրանցվում է զրո։ Նու ասեմ, որ այստեղ մասնակցում են քաղաքի դպրոցների թիմերը, օրոջալարի թիմը և շրջանային վարչության աշխատակազմի թիմը։ Կապույտ ստրանում շիտայդ ռոդինը շախմատը, որ երկիրն է համարվում շախմատի հայրենիքը։ Седьмой вопрос. Первое правильно, вторая неправильно, третье правильно, четвертое правильно, шестая правильно, восьмой. Первое правильно, вторая правильно, третье правильно, четвертое правильно и шестая правильно ответили. Խաղի արդյունքներն ամփոփվեց ջյուրիի կողմի, ջյուրիի անդամ Ռուզան Մոսոյանը կիսում է մրցույթից ստացած իր տպավորություններով։ Խաղն ընթացավ բարձր մակարդակով, մասնակիցները հարցերին պատասխանում էին լիովին ու հիմնավորված։ Գնահատանքի արժանի հատկապես սպորտային ոլորտի մասին երիտասարդների տեղեկացվածությունը։ Сегодня провели спортивно-интеллектуальную игру «Что, где, когда» среди участников ненацминских школ, среди старшеклассников. Команды были среди старшеклассников. Была еще команда из ГАМГУ. В общем, игра прошла очень на высоком уровне. Отвечали прекрасно. Знания у школьников были отличные. Конечно, отличились и команда отличилась. Орджаларская заняла первое место. Второе место заняла
армянская школа первая, а третья наша русская школа. Хочу сказать, что наши школьники очень хорошо информированы о спорте, очень хорошо знают шахматы, очень хорошо знают фигурное катание. И мы получили большое удовольствие. Конечно, всех участников наградили, призеров наградили наилучшим призом. И участники остались довольны, и жюри осталось довольны, и все остались довольны. Նինոց Միդայի մունիցիպալիտետի սոցիալական ծառայության բաժնի պետը եւս մասնակիցների թվում էր։ Ավելին ակտիվ մասնակցության համար նա պարգևատրվեց դիպլոմով։ Ուրեմն ասեմ, որ նախ այդ միջոցառումը շատ տեղին ու գեղեցիկ էր կազմակերպված։ Միջոցառմանը մասնակցում էին 6 թիմեր, նվիրված էր սպորտին, սպորտի բոլոր տեսակներից հարցեր էր ընդրած, լավագույն հարցեր, գլխավորապես միջազգային սպորտաձևերից, նաև Հայաստանի Հանրապետության սպորտաձևերից 21 հարցեր, շատ լավ դպրոցահասակ երեխաները շատ լավ պատրաստված էին, այնպես որ արժանիները հաղթեցին, Օրոջալարի գյուղի թիմը շատ պատրաստված էր և կարողացավ արժանիորեն գրավել առաջին տեղը։ Իսկ մնացած թիմերը ևս պատրաստված էին, մեր թիմը կամ Գեոբայի սոցիալական բաժնի թիմը ևս որոշ չափով պատրաստված էր, մենք էլ մեկ միավորի տարբերությամբ զիջեցինք էլի առաջ երկրորդ տեղերին, այնպես որ շատ հաջելի էր, որ այդպիսի բաներ են կազմակերպում, շատ լավ գալի, որպեսզի այդ մասնակիցների քանակը ավելի շատանա։ Իսկ ինչ վերաբերվում է այն պատվոգրին, որ ես ստացա, որոշեցին յուրաքանչյուր թիմից մեկին ավելի ակտիվ մասնակցին տալ պատվոգիր, մեր թիմը որոշեց, հաշվի առնելով իմ տարիքը, որոշեցին մեր թիմի լավագույն խաղացող համարել ինձ ու այդ պատվոգիրը ստացա։ Մեր թիմից նաև երկրորդ պատվոգիրը ստացավ Նաիրի Մանուկյանը, ակտիվ սպորտային բոլոր տեսակի միջոցառումներին մասնակցություն ցույց տալու համար։ Խաղի կազմակերպչի Վահե Իրիցյանի խոսքով առաջին փորձնական խաղը ստացված է, ուստի առաջիկայում ևս նմանատիպ խաղերի անցկացումներ նախատեսվում են։ Ռաֆայել Ջավախ կրթամշակութային կենտրոնում անցկացվեց Վիկտորինա սպորտի մասին։ Սկզբից մենք ուզում էինք անցկացնել միայն դպրոցականների միջև, բայց քանի որ մեր երիտասարդությունը, մեր դպրոցականները այդքան էլ լավ չեն իմանում սպորտի վերաբերյալ հին ժամանակվա պատմությունները, մենք որոշեցինք, որպեսզի տարիքային սահմանափակում չլինի։ Ընդհանուր մասնակցեցին 5 թիմ, 3 շրջան դպրոցները, թիվ 1, 2, 3 դպրոցները, Օրջալարի դպրոցը, և քանի որ տարիքային սահմանափակում չկար, ցանկություն հայտնեց մասնակցել Գանգեոբան։ Եվ դպրոցներից էլ աշակերտների հետ մասնակցեցին դասատները, ինչպես նշեցի, որ այդ 22 հարց էր այնտեղ տրված, 22 հարցից կեսը գրեթե այդ հին ժամանակվա հարցերն էին, որոնք, ինչպես նշեցի, այդքան էլ լավ չգիտեմ մեր երիտասարդները, բայց մենք մոտավորապես ասել էինք ինչ հարցեր կլինի, այնտեղ կային նաև լեգենդների մասին, ինչպես Տիգրան Պետրոսյանի մասին, Միխայել Շումախերին, Վալերի Խարլամովին, Կարելինի մասին, նաև Արարատի մասին, խոսքը ԽՍՀՄ-ի Արարատի մասին, և մենք մոտավորապես իրանց ներկայացել ենք, թե ինչ հարցեր կլինի, ասեմ, որ բավականին շատ լավ էին պատրաստել, 22 հարցից ճիշտ պատասխանեցին 18, 19, 20 հարցերի, գրեթե շատ տատանումներ չկար թիմերի մեջ, և ասեմ, առաջի տեղը գրավեց Օրջալարի թիմը, երկրորդ տեղը գրավեց թիվ 1 դպրոցը, երրորդ տեղը գրավեց թիվ 2-րդ դպրոցը։ Այսպիսի ինտելեկտուալ խաղ սպորտի վերաբերյալ առաջի անգամ է անցկացում մեր շրջանում, հուսով եմ, որ առաջի և վերջին չի լինի, մյուս տարվա սկզբին մենք էլի պլանավորել ենք անցկացնել ավելի մեծամասշտաբ, շատ հետաքրքիր անցավ, և մեր երիտասարդներն էլ, դպրոցականներն էլ ահագին այդ պատմությունները սովորեցին այդ լեգենդներու մասին։ Առաջին տեղում Օրոջալարի թիմն էր, երկրորդում Նինոց Մինդայի թիմը, հայկական դպրոցինը, երրորդում ռուսական դպրոցինը։
Բոլոր լավագույն թիմերին տրվեցին դիպլոմներ ու հուշանվերներ։ Բացի այդ, մեկ անգամ ևս նշեմ, որ դիպլոմները էին նախատեսված նաև ակտիվ մասնակիցների համար։